Բարև ձեզ, Ամեկ Պլյուսի հարցազրույցի հյուրը այսօր Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ իրավաբանական գիտությունների թեկնածու Արսեն Թավադյանն է։ Բարև ձեզ, պարոն Թավադյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Եվ բնականաբար մեր զրույցի թեման բավականին աղմկահարույց որոշումն էր ձեր հանձնաժողովի Սահմանադրական դատարանը եւ վճռաբեկ դատարանը միավորելու արդյունքում գերագույն դատարան ստեղծելու հարցն է։ Կարող եք ասել այդ միավորմամբ ինչ հարց եք ցանկանում լուծել։ Ինչ խնդիր եք լուծում։ Հա, մեկ կարևոր հարց կա, որը մենք իրավաբաններս միշտ մոռանում ենք, էլի, որ կարգավորումները դա մարդու համար են։ Եվ իմ խորին համոզմամբ եւ հանձնաժողովի անդամների մեծամասնության, ոչ ճնշող, բայց ամենամենիվ մեծամասնության կարծիքով մեր դատական համակարգը, որը ունենք, ինքը արհեստական ծանր է, արհեստական դանդաղաշարժ եւ ավելի ծախսատար։ Եվ սկսեմ ամենապարզից, մենք ունենք մարդ ունի վեճ եւ ցանկանում է այդ վեճը լուծել։ Կա առաջին ատյանի դատարան, ինքը գնում է առաջին ատյանի դատարանում գործը քննում է։ Լուծվում է գործը գնում է վերաքննիչ դատարան, վերաքննիչ դատարանը վերանայում է այդ քաղաքացիական գործը կամ վարչական գործը կարևոր չի եւ որոշակի որոշում է կայացնում։ Վերաքննիչ ատյանը ընդամենը ոչ թե ի սկզբանե նորից քննվում է, այլ ստուգում է արդյոք առաջին ատյանի դատարան ճիշտ է վարվել։ Հայաստանի Հանրապետությունում տարեկան մոտ 100,000 քաղաքացիական գործ է արվում, քննվում։ Ես կասեմ քաղաքացիական գործերի մասին, որովհետև դրանք գերակշիռ մեծամասնություն են կազմում։ Այդ 100,000-ից 90,000-ը կամ 80,000-ը մոտավորապես վեճ չունեցող դրամական պահանջների գործերն են, օրինակ բանկը հայց է ներկայացնում, որը իրականում վեճ չկա, բայց պետք է դատարանով քննվի, դա առանձին կարգավորման հարց է։ Այդ մենք ունենք իրականում տարեկան մոտ 10-15 քաղաքացիական լուրջ գործ, որը վիճարկվում է։ Այդ 10-15,000-ից մոտ 6-7,000-ը բողոքարկվում է քաղաքացիական դատարան եւ քաղաքացիական դատարանը 2000-ից 3000 գործերում կայացնում է բեկանման մասին որոշում, այսինքն փոփոխում է ինչ-որ ձև կամ նոր քննության է ուղարկում։ Դատարանի ամբողջ իմաստը դա արդյունավետ դատավարություն ապահովելն է, այսինքն որ անձը ստանա իր վճռի ճիշտ լուծում, իր գործի ճիշտ լուծում առանց դատական սխալների, այսինքն որ դատարանը ճիշտ կիրառի օրենքը եւ որպեսզի այդ կիրառումը լինի արագ։ Մենք հետագայում ունենք վճռաբեկ դատարան, որտեղ բողոքարկվում են մոտավորապես էլի 2000 հատ գործ, բայց վճռաբեկ դատարանը բեկանում է տարեկան մոտ 60 գործ քաղաքացիական եւ արդյունքում ստացվում է, որ վճռաբեկ դատարան, երբ որ գործը գնում է, առնվազն միջինը կես տարուց 1 տարի ձգվում է գործը եւ գործերի գերակշիռ մեծամասնությունում, երևի թե 60-ը, եթե համեմատենք 100,000-ին, դա 0.01%-ն է, այդ 1%-ի 0.01%-ի պատճառով մենք ձգում ենք մոտ 3000 գործի քննությունը մոտավորապես 6 ամսից 1 տարի։ Դրանից հետո մենք ունենք Սահմանադրական դատարան։ Հիմա Սահմանադրական դատարանը կոչված էր ինչ իրականացնելու։ Այն պետք է իրականացներ միայն ի սկզբանե 95 թվականին, երբ որ Սահմանադրությունը ընդունվեց, միայն օրենքների այսպես ասած абստրակտ վերահսկողություն, այսինքն վերացարկվելով կոնկրետ գործից, ինքը կոնկրետ գործի հետ երբեք կապ չպետք է ունենար։ Ինքը պետք է վերահսկեր, թե օրենքը կամ օրենքում կատարված ինչ-որ փոփոխություն համապատասխանում է Սահմանադրությանը, թե ոչ։ Այո, եւ դա պետք է կատարել բացարձակ абստրակտ, այսինքն հիմա որ Սահմանադրական դատարան դիմումներ են գնում, այո, ես հիմա դա եմ այդ հարցով են գնում, այս օրենքը համապատասխանում է Սահմանադրությանը, թե ոչ։ Հիմա ասեմ, զարգացումը ոնց գնաց, ընդ որում ամբողջ աշխարհում մենք մտածելակերպը այն է, որ Սահմանադրական, որ անձը պետք է նաեւ հնարավորություն ունենա իր կոնկրետ գործով, իր նկատմամբ կիրառված օրենքը վիճարկել Սահմանադրական դատարանում եւ 2005 թվականի փոփոխություններով մեր մոտ նշվեց, որ անձը կարող է արդեն փաստացի հայց դիմել Սահմանադրական դատարան, եթե իր նկատմամբ այդ մյուս դատարանների կողմից կիրառված օրենքը եղել է հակասահմանադրական։ Հետագայում 2015 թվականին արդեն ավելի ուժեղացվեց Սահմանադրական դատարանի դերը։ 2015 թվականի Սահմանադրական փոփոխությունները։ Սահմանադրական դատարանը արդեն կարող էր քննել ոչ միայն օրենքի հակասահմանադրականությունը, այլև արդյոք այդ օրենքի կիրառման պրակտիկան է հակասում Սահմանադրությանը, թե չէ։ Արդյունքում տեսեք մենք ինչ իրավիճակ ունենք։ Վճռաբեկ դատարանը, որը որ կոչված է ըստ օրենքի ապահովելու օրենքի միատեսակ գործունեությունը եւ հիմնարար իրավունքների խախտումը, շատ դանդաղ է քննում գործերը եւ ծանրաքարշ է քննում գործերը։ Սահմանադրական դատարանը ըստ էության քննում է գործերի միատեսակ կիրառությունը, այսինքն
կիրառման պրակտիկայի համապատասխանություն սահմանադրությանը եւ վերցնում է գործերը, եթե այդ պրակտիկան հակասում է խախտում է անձանց հիմնարար իրավունքները, արդյունքում մենք ունենում ենք այնպիսի իրավիճակ, երբ որ վճռաբեկ դատարանը եւ սահմանադրական դատարանը նույն գործառույթներն են իրականացնում։ Եվ դրա պատճառով էլ իրանք կայացնում են տարբեր որոշումներ, որոնք իրար հակասում են։ Այսինքն դուք ցանկանում եք այդ երկար ճանապարհը կրճատել եւ որ սահմանադրական դատարանը միայն հսկի օրենքների սահմանադրականության լինելը եւ Չէ։ Տեսեք, մենք պետք է ապահովենք գործի արդար քննությունը։ Մենք ունենք առաջին այցային դատարան, անձը ըստ մեր ստանձնած բոլոր միջազգային պարտավորությունների եւ բոլոր տեսական գրքերի պետք է ունենա մեկ բողոքարկման հնարավորություն։ Մենք իրեն ապահովում ենք մեկ բողոքարկման հնարավորություն։ Դա լրիվ բավարար է եւ ինչպես եւ վերլուծությունը ցույց տվեց, իրականում հիմա այդ մեկ բողոքարկման հնարավորությունը ամենաարդյունավետն է վերաքննիչ դատարանում։ Վճռաբեկ դատարանում բողոքարկումները ըստ էության արդարադատության արդյունավետության տեսանկյունից բացասական արժեք ունեն, որովհետեւ իրանք գործերի մեծամասնությունը ձգձգում են եւ որևէ առավելություն չեն տալիս։ Ձեր գործընկեր Արման Մազմանյանն ասում էր, որ այսպիսով նաեւ ապա կենտրոնացվում է սահմանադրական լիազորությունների կիրառումը, հա, բայց մյուս կողմից էլ ձեր հակառակ խոսացող հակադիր կարծիք ունեցող մասնագետները ասում են, որ հակառակը կենտրոնացվում է Գերագույն դատարանում այդ լիազորությունները բոլոր։ Եթե Գերագույն դատարանի, Վճռաբեկ դատարանի եւ սահմանադրական դատարանի լիազորությունները կենտրոնացվում են Գերագույն դատարանում, ապա եւ սահմանադրականության եւ ընդհանրապես լիազորությունների գերկենտրոնացումը տեղի ունենում։ Դա իմ կարծիքով մանիպուլատիվ պնդում է, ամենայն հանգրակով այն անձանց նկատմամբ, ովքեր դա արտահայտում են, որովհետեւ դրանցից մեծամասնությունը իմ գոլեգաներն են եւ հարգված գոլեգաները։ Դատական իշխանությունը միշտ ամենաթույլ իշխանությունն է։ Երբևէ մենք չենք ունենում այնպիսի դատական իշխանություն որևէ երկրում, եւ ես միշտ այդ օրինակն եմ բերում։ Միակ դեպքը նույնիսկ առասպելական պատմության մեջ, երբ որ դատարաններն են իշխանություն ստացել, դա 5 տակարանն նշված դատավորների իշխանության ժամանակաշրջանն էր։ Միայն այդ ժամանակն էր, երբ որ դատավորները իշխում էին։ Մնացած բոլոր դեպքերում իրական պատմության մեջ դատական իշխանությունը ամենաթույլ եւ կեղեքման կամ լծման ամենաշատ ենթակա դատական իշխանությունն է։ Մենք պետք է ունենանք ուժեղ դատական իշխանություն, որի որոշումները հակասական չլինեն։ Ունենալ երկփեղկված դատական համակարգ, երբ որ մի Գերագույն դատարանը մեկ բան է ասում, մեկ այլ դատական ատյանը այլ բան է ասում, դա ամենավատ բանն է, որը կարող է լինել երկրում, եւ տնտեսական եւ սոցիալական տեսակետից։ Պարոն Թավադյան, այդ գաղափարը, որ սահմանադրական դատարանը պետք է միավորվի Վճռաբեկ դատարանին եւ փոխարենը ստեղծվի Գերագույն դատարան, մասնագիտական հանձնաժողովում առաջին տեսակետը անդամներից ով է առաջ քաշել, դուք որևէ մեկը որ կողմ է դրան եւ ինչպես համաձայնեցիք։ Այո, սկզբնապես եղել ենք 4 հեղինակներ, ես, պարոն Արմեն Մազմանյանը, պարոն Լևոն Գևորգյանը եւ Կանե Զադոյանը, 4-ով ենք այս մշակել, 4-ով ելույթ ենք ունեցել։ Սկզբնապես ունեցել ենք բավականին լուրջ ընդդիմություն, հետո հանձնաժողովի մի մասին համոզել ենք։ Ում եք համոզել։ Ում է Չասեմ անձնապես, որովհետեւ երևի թե բացահայտելը այդքան է ճիշտ չի լինի, բայց արդյունքում քվեարկության արդյունքում եղավ 8-7-ին, այսինքն դուք համոզեցիք արդարադատության նախարարին կամ Վահագն Հովակիմյանին պատգամավոր կամ կառավարության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանին ձեր տեսակետի մեջ այն մյուս տեսակետի կողմնակիցները չկարողացան համոզել։ Դե չեմ կարող ասեմ ի սկզբանե իրանք ինչ կարծիք ունեին, բայց իմ պատկերացումը այն էր, որ սկզբնական քննարկումների ժամանակ այս գաղափարը շատ ավելի մեծ ընդդիմություն ուներ, հետագայում քննարկումների ժամանակ այո որոշ մարդիկ համոզվեցին, որ մեր գաղափարը ավելի ճիշտ է եւ ավելի արդյունավետ է արդարադատության եւ իրավունքների պաշտպանության տեսակետից։ Ձեր դիմախոսները նաեւ ասում են, որ այս մոդելը կիրառվում է ընդամենը 3 երկրներում՝ Էստոնիայում, Կырգызստանում եւ Արցախում։ Այո։ Եվ որ Էստոնիայում բավականին դժգոհ են այս մոդելից եւ քննարկումների սկզբանե եղել են, որ փոխեն նորից սահմանադրական դատարանները։ Նախ ասեմ, որ իրավական հետազոտության ժամանակ արտասահմանյան փորձին հղում կատարելը դա ամենավերջին գործն է, որ պետք է անի իրավաբանը։ Պետք է անի պարտադիր, բայց դրանից առաջ պետք է ուսումնասիրի իր երկրի քաղաքական, տնտեսական, սոցիալական, պատմական ուրեմն ասպեկտները։ Սա ամենակարևոր հանգամանքն է։ Մեր մոտ ցավոք սրտի ինչ որ մի հատ շատ վատ պրակտիկա է ձևավորվել, երբ որ մենք ոչ որ բան առաջարկելու սկզբից հղում ենք կատարում արտասահմանյան պրակտիկային։ Սա ամենակարևորը։ Մենք պետքա մեր արածից ելնենք։ Մենք ունենք փոքր երկիր, որտեղ կա
այսինքն մենք ֆեդերալ կառուցվածք չունենք ազգային խնդիրներ եւ ըստ էության քիչ տնտեսական ռեսուրսներ, սա միշտ պետք է հաշվի առնել անկախ որևէ հարցից։ Երկրորդը, այն որ այս մոդելը կա շատ քիչ երկրներում, դա սխալ է, որովհետեւ համանդրական վերահսկողություն կա աշխարհի 150 երկրներում եւ ճիշտ կես-կես բաժանված է, այսինքն կեսը մոտավորապես պլյուս-մինուս դա այսպես ասած գերմանական կամ կելզենյան մոդելի կողմնակիցներ են, երբ որ կա առանձին համանդրական դատարան, մյուս կեսը գերագույն դատարանի կողմնակիցներ են, երբ որ կա առանձին գերագույն դատարան, ընդ որում գերագույն դատարաններ կան ինչպես ռոմանա-գերմանական լատինաամերիկյան երկրներում, ռոմանա-գերմանական իրավունքի, կան Էստոնիայում, կան սկանդինավյան երկրներում, իսկ համանդրական առանձին վերահսկողություն ունեցող երկրներում նույնպես կա քննադատություն, այսինքն ասել, որ Էստոնիայում կա ինչ-որ մի հատ գիտնական, որը քննադատում է էստոնական մոդելը, դրան կարելի է հակադարձել, որ Գերմանիայում էլ կան գիտնականներ, որոնք քննադատում են գերմանական մոդելը։ Եվ զուգահեռաբար տեսակետ կա, որ խորհրդարանական կառավարման համակարգ ունեցող երկրներում հիմնականում սահմանադրական դատարան գոյություն ունի, իսկ դուք սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովում արդեն հաստատել եք կամ ընդունել եք, որ շարունակելու է Հայաստանը մնալ խորհրդարանական կառավարման համակարգ, չի փոխվելու կառավարման Ես մի հատ բան ասեմ կառավարման ձևի հետ կապված, մի քիչ դեմ կգնամ մեր իրավաբան գոլեգաների մեծամտությանը, կառավարման ձևը իրավաբանները չպետք է որոշեն, ես խորին համոզմունք ունեմ դրան, կառավարման ձևը պետք է որոշի ժողովուրդը, բայց հիմնական մասնագիտական քննարկումները պետք է տանեն քաղաքագետները, տնտեսագետները, հոգեբանները, սոցիոլոգները, հնարավոր է նաև իրավաբանները։ 2015 թվականի սահմանադրությունը փոխվեց, այդ ժամանակ մասնագիտական հանձնաժողովներ չկային, տնտեսագետներ, հոգեբաններ, շատ վատ արվեց եւ ես խորին համոզմունք ունեմ, որ եթե ինձ եք հարցնում, խորհրդարանական կառավարման ձևը մեզ չի համապատասխանում մեր իրավիճակին, բայց դա երևի քննարկման այլ թեմա է։ Դուք որ կառավարման Ես մաքուր նախագահական կառավարման կողմնակից եմ, բայց նույնիսկ եմ կրկնում։ Հիմնական հարցը այն է, որ համանդրական փոփոխություններում իրականում այս կառավարման ձևը պետք է քննարկվի։ Այո, խորհրդարանական հանրապետություններում, եթե մենք նայում ենք, կարելի է պնդել, որ ինչ որ մի քանակով ավել են համանդրական դատարանները, բայց դա այդքան էլ այդպես չէ։ Շատ խորհրդարանական հանրապետություններում իսկապես կա գերագույն դատարան սկանդինավյան երկրներում, որ նայում ենք, որտեղ մեծամասնությամբ հենց խորհրդարանական կամ համանդրական միապետության կառավարման ձևը, որը ըստ էության գրեթե նույնն է, ինչ որ խորհրդարանական հանրապետությունը, այդ ժողովրդավարական մեծ պատմություն ունեցող երկրներում, այնտեղ կա մեկ միասնական գերագույն դատարան։ Բայց ելի եմ կրկնում, արտասահմանյան մոդելներին, որտեղ մոդել որպես այդպիսին իրականում գոյություն չունի։ Մոդելը դա գիտական աբստրակցիա է, մենք որպես գիտնականներ իրավաբաններ հորինել ենք, որ այս մոդելը կա եւ այս մոդելը կա։ Բայց այդ միջակայքում տարբեր երկրներում հազարավոր կարգավորումներ կան, հարյուրավոր առնվազն կարգավորումներ կան տարբեր համանդրական վերահսկողություններով։ Հիմա կներեք նույն Ֆրանսիան, որտեղ կա համանդրական վերահսկողության առանձնացված մոդել, բայց իր համանդրական վերահսկողությունը իր բովանդակությամբ բացառապես տարբեր է ինչ որ համանդրական վերահսկողության մեր մոդելը։ Չնայած այն դիտարկվում է առանձին համանդրական վերահսկողության երկիր։ 15 թվականին ավելի մոտ էր։ Այո, ես կհամաձայնեմ։ Մինչև 15 թվական։ Մինչև 2005 թվական։ 5 թվական, այո։ Պարոն Թավադյան, տեսեք, ընդհանուր իրավասության դատարաններին այս նոր մոդելով, եթե իհարկե ընդունվի այն, իրավունք է տրվելու քննելու որևէ օրենքի, որևէ դրույթի սահմանադրականության հարցը։ Բայց այստեղ իսկապես խնդիր կա, եւ ես էլ ոչ մասնագետ լինելով, ինձ համար տարօրինակ է։ Ցանկացած դատավոր, որը տարբեր հարցեր է քննարկում կամ մասնագիտացված այլ ուղղությամբ, ինչպես պետք է օրենքի սահմանադրականության հարցը քննի, դա կարծեք թե նեղ մասնագիտական է, դա եթե տարածենք միգուցե կոպիտ համեմատություն կլինի բժշկության ոլորտի վրա, ինչպես կարող է ասենք սրտաբանը բուժի երիկամ։ Հասկացա, դա այդ տրամաբանական գիտության մեջ կոչվում է սխալ համեմատություն։ Միգուցե, բան չունեմ ասելու, բայց արդյոք մեր դատավորները կլինեն կամ ընդհանրապես ի վիճակի է դատավորը լինի։ Այո, բացարձակ իրավիճակի է, որն է խնդիրը։ Կա իրավունքի ճյուղեր, քաղաքացիական իրավունք, քրեական իրավունք, վարչական իրավունք, եւ կա նորմեր, որոնք ըստ ենթակայության կարգավորում են այդ ճյուղերը։ Սահմանադրության մեջ կան քաղաքացիական նորմեր, քրեական նորմեր եւ վարչաիրավական նորմեր։ Իջնում ենք ներքև։ Միջազգային պայմանագրերում կան քաղաքացիական նորմեր, քրեական եւ այլն։ Օրենքներ կան, ընդհանրապես դրական, որոնք բաժանված են ըստ ճյուղերի։ Հիմա դատավորը քննում է
միջազգային պայմանագիր, այսինքն կիրառումը միջազգային պայմանագիր, որտեղ կա քաղաքացիական քրեիրավական կարգավորում, օրենք, որտեղ կա քաղաքացիական կարգավորում, ենթանորեզրական ակտ, որը կա, որտեղ կա քաղաքացիական կարգավորում, բայց հենց հերթը ասում է սահմանադրական սահմանադրությանը, որտեղ հենց կա քաղաքացիական կարգավորում, մենք ասում ենք դու չես կարող կառավարես, դու չես կարող կիրառես, ավելի ճիշտ կլինի, եթե մենք աբսուրդի հասցնենք այդ բանը, որ պետք է լինի առանձին սահմանադրական դատարան, ուրեմն պետք է պնդել, որ պետք է լինի առանձին սահմանադրական դատարան, պետք է առանձին լինի միջազգային պայմանագրերի դատարան, պետք է առանձին լինի օրենքների եւ առանձին ենթաօրենսդրական ակտերի դատարան։ Այսինքն առաջին ատյանի դատարանը քննելու է իր ոլորտի իրավունքը, օրենքը, որը դրված է սահմանադրության մեջ։ Շատ լավ։ Իսկ ինչպես է մեկնաբանում են կարծիքները, որ այս փոփոխությունը արվում է զուտ նրա համար, որ սահմանադրական դատարանի նախկին հին անդամներին, որոնք ավելի վաղ են ընտրվել Հրայր Թովմասյանին մասնավորապես նրանից ձեռբազատվելու համար այս փոփոխությունը, ինչպես որ ժամանակին շատ իրավաբաններ ասում էին, որ քաղաքական կարծիք էլ կա, որ ԲԴԽ-ն ստեղծվեց Գագիկ Հարությունյանին նախագահի պաշտոն տալու համար։ ԲԴԽ-ն այլ թեմա է, երևի թե չարժի անդրադառնալ դրա արդյունավետությունը իսկապես բավականին կասկածներ է հարուցում։ Ես դրան համաձայն չեմ, որովհետև այս թեման քննարկվել է հենց առաջին նիստից, փետրվարից, քննարկվել է միջև այս սահմանադրության փոփոխությունները, որոնք տեղի ունեցավ եւ որով առնվազն իշխանությունները պնդում են, ինչքան հասկանում են, որ սահմանադրական խնդիրը լուծվել է եւ այդ լուծումից հետո նույնպես շարունակվում են, այսինքն այստեղ պարզ հարց, որ եթե սա քաղաքական նպատակ ունենար, ի սկզբանե այդ ուղով կգնար, ոչ թե երբ որ սահմանադրական հարցը կամ սահմանադրական դատանի, այսպես ասած, կրիզիսը լուծվեց, դրանից հետո այլևս դրան անդրադարձ չէր կատարվի։ Ասեմ ձեզ, որ ես որպես եւ վստահ եմ հանձնաժողովի այն անդամները, ովքեր որ հեղինակել են այս նախագիծը, երբևէ որևէ քաղաքական նպատակով չենք շարժվել եւ մենք իշխանությունն է շարժվել միգուցե եւ ձեզ էլ միգուցե ազդակ է տվել, որ բացառվում է, ես ձեզ հավաստիացնում եմ, որովհետեւ ասեմ ձեզ, իրականում որևէ իշխանության ձեռ է տալիս ունենալ առանձին սահմանադրական վերահսկողություն եւ եթե մենք նայում ենք նույնիսկ այսինքն Օքսֆորդում, Քեմբրիջում տպագրված սահմանադրական իրավունքի դասագրքերը, իրանք բավականին անթաքույց ասում են հետեւյալը. սահմանադրական դատարանների երկփեղկვა, այսինքն առանձին սահմանադրական դատարան ունենալը բերում է թույլ դատական համակարգի։ Եվ թույլ դատական համակարգը դա կամ առանց ուժեղ դատական համակարգի ժողովրդավարությունը բացառվում է եւ այստեղ վերադառնամ խորհրդարանական կառավարման ձևին։ Տեսեք, ունենալ առանձին գերագույն դատարանը դա իրականում, եթե մենք նայում ենք նեղ քաղաքական, վատ քաղաքական շահագրգռվածությունից, դա ձեռ չպետք է տա որևէ վատ իշխանությանը, որովհետև դրանով դու ստեղծում ես ուժեղ դատական համակարգ, որի պարագայում առանձին դատավոր հնարավորություն ունի հակադրվել ընդհուպ ազգային ժողովին։ Այսինքն դու ունենում ես ավելի ուժեղ դատարան եւ մեր դատական համակարգը թույլ է, որովհետեւ սահմանադրական դատարան ոչ միայն հարյուրավոր հարցեր, դա պատճառներից մեկն է, որովհետեւ դժվար ձգձգվում են, դժվարանում են, ոչ միայն ձգձգվում են, դուք դատարանին հնարավորություն չեք տալիս, դուք դատավորին առանձին ասում եք հարգելի դատավոր, քո խելքի բանը չի սահմանադրությունը, դու նախ եթե տեսնես սահմանադրականության խնդիրը, հարցրու այն էլիտար դատավորներին, որոնք նստած են Բաղրամյան փողոցում, քո որոշումը հանկարծ չկայացնես, սա մեկ։ Երկրորդը, մենք առանձին դատավորին ասում ենք հետեւյալը, ընդհանուր իրավասության դատարանների մասին է խոսում, ոչ սահմանադրական։ Քո ինչ գործել քննես, մի հատ կողքդ կա զուգահեռ դատական իշխանություն, որը կարող է քո պրակտիկան ամբողջությամբ բեկանել, մյուս կողմից էլ մենք սահմանադրական դատարանին ասում ենք դու կարող ես օրենքը հակասահմանադրական ճանաչես, բայց գրեթե երաշխավորված քո որոշումները չեն կատարվի։ Արդյունքում հիմա մենք ունենք մի իրավիճակ, երբ որ սահմանադրական դատանի որոշումները չեն կատարվում, իսկ սովորական դատավորը հնարավորություն չունի որոշել օրենքի սահմանադրականությունը։ Արդյունքում, երբ որ սահմանադրական դատարանը օրենքը հակասահմանադրական է ճանաչում, իր միակ հասցեատերը, որը կարող է այդ վճիռը կայացնել, հենց ազգային ժողովն է, որտեղ նստած է քաղաքական իշխանություն։ Այսինքն ստացվում է, որ սահմանադրական դատարանը այս մոդելով կախվածության մեջ է ընկնում ազգային ժողովից։ Մեր առաջարկած մոդելով, երբ որ կա նույն մարմին, որը որ սահմանադրականության հարցն է լուծում եւ տալիս է գործի կոնկրետ լուծում, արդեն ինքը կաշկանդված չի լինելու եւ չի սպասելու, որ ազգային ժողովը օրենքը փոխի, ինքը կասի, օրենքը հակասահմանադրական է, պետք է կիրառել այսպես։
Իսկ հիմա ինչ է ստացվում։ Սահմանադրական դատան ասում, օրենք հակասահմանադրականը ազգային ժողով փոփոխի, որ այսպես կիրառվի։ Լավ, դուք ասացիք, որ դուք այդքան էլ կողմ չեք խորհրդարանական կառավարման մոդելին եւ ավելի շատ նախագահական մոդելին եք կողմ։ Վերջին իր հարցազրույցում նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, թե Հայաստանի որևէ նախագահ, նախկին 3 նախագահներից յուրաքանչյուրը չունեցել այն լիազորությունները, ինչ ունի այսօր վարչապետը անկախ անձերից, վերանանք անձերից։ Դուք անկախ նրանից ով է արել այդ հայտարարությունը, դուք համակարծիք եք, թե ոչ, ունեք նույն կարծիք։ Տեսեք, կիսանախագահական հանրապետության ժամանակ ինչ էր ասվում, եւ դա հստակ էր։ Կար նախագահ, ով որ ընտրվում էր ժողովրդի կողմից, ինքը ուներ բոլոր լիազորությունները, բայց ֆորմալ գործադիր իշխանությունների ձախողումների համար պատասխանատվություն էր կրում վարչապետը։ Եվ երբ որ տնտեսական քաղաքականության կամ ինչ-որ այլ ոլորտում քաղաքականության ձախողումներ են լինում, նախագահան զուտ վերացնում էր, հանում էր վարչապետին, արդյունքում քաղաքական պատասխանատվություն չէր կրում։ Մեր մոտ դեպքերը շատ են եղել։ Հիմա մեր ժողովուրդը իրականում ընտրում է անձերի։ Դա ամենակարևոր հանգամանքն է, բայց զուտ մի հատ կարևոր պահ կա իրավունքի եւ քաղաքականության տնտեսական վերլուծություն։ Դու պետք է այնպիսի կարգավորման համակարգ սարքես, որի պարագայում մրցակցությունը քաղաքական դաշտում ավելի ուժեղ լինի։ Խորհրդարանական հանրապետությունը մեր պարագայում բերում է նրան, որ քաղաքական մրցակցությունից դուրս են մնում բավականին շատ ուժեր, ովքեր չունեն համապատասխան ֆինանսական ռեսուրսներ։ Ես սա շատ կարճ ասեցի, դրա համար առանձին երևի թե պետքա երկար հարցազրույց տամ, բայց ամենակարևոր հարցը այն է, որ կառավարման ձևը դա սահմանադրական կարգավորման հիմնական հարցերից մեկն է, որը պետք է ժողովուրդը լուծի։ Այսինքն ժողովուրդը չպետք է մնա անմասն այդ գործընթացից։ Ամեն դեպքում դուք չասեցիք վարչապետի լիազորությունները շատ ավելին են, քան նախկին նախագահների։ Տեսեք, վարչապետի համար ես չեմ կարող։ Այստեղ հիմնական հարցը որն է։ Մենք ունենք էլի ամերիկյան դասագրքերը որ նայում ենք, իրանք մի քիչ ավելի ոչ պոլիտկոռեկտ են, Դուք աշխատեք ավելի կոնկրետ պատասխանել առանց հղում կա իշխանությունների բաժանման սկզբունք։ Իշխանությունների բաժանում իմ խորին համոզմամբ կա միայն նախագահական հանրապետության պարագայում, երբ որ իշխանության ամեն ճյուղ անկախ է ձևավորվում եւ ունի անկախ գործելու հնարավորություն։ Խորհրդարանական հանրապետության պարագայում մեկ քաղաքական ուժը ձևավորում է եւ խորհրդարանը եւ գործադիր իշխանությունը։ Իմ խորին համոզմամբ այդ պարագայում խոսել հակակշիռների մասին հնարավոր չէ։ Ուստի ասեմ, շարունակեմ, որ քաղաքական ուժը խորհրդարանական հանրապետության պարագայում կենտրոնացման, իշխանության կենտրոնացման ավելի մեծ հնարավորություն ունի եւ կարծում եմ, որ 2015 թվականի փոփոխությունները հենց այդ պատճառով էլ կատարվել։ Հիմա քննարկվում է ու ձեր հանձնաժողովի անդամներից որոշներն էլ նաեւ այն կարծիքին են, որ պետք է վարչապետի լիազորությունները ինչ որ չափով հոգուտ ազգային ժողովի կամ նախագահի թույլաtsնել։ Ձեր կարծիքը Բնականաբար, բայց հիմա մենք դուրս ենք գալիս, հիմա չգիտեմ, հիմա որ ես ասեմ կարճ, դա քննարկվում է եւ բնականաբար դա պետք է կատարվի։ Օրինակ ձեր կարծիքով ինչ լիազորություն կարելի է փոխանցել ազգային ժողովին կամ նախագահին։ Օրինակ ինչ լիազորություններով օժտել կամ լրացուցիչ այդ ինստիտուտները։ Հա, տեսեք, քննարկվում է նախագահային առանձին ընտրության հնարավորությունը, նախագահի հնարավորությունը նշանակել դատավորին, գլխավոր դատախազին, ամեն ինչը քննարկվում է։ Այդ հայտնի է, որ քննարկվում է։ Ձեր կարծիքը դուք որ կարծիքը տեսեք, ես նորից արտահայտեմ, ես քանի որ նախագահական հանրապետության կողմնակից եմ։ Այդ մասին այլևս չեք ցանկանում։ Ոչ թե չեմ ցանկանում խոսել։ Իմ տեսակետն այն է, որ խորհրդարանական հանրապետության պարագայում իշխանությունների հակակշռման հասնել գրեթե անհնար է։ Այսինքն ամեն դեպքում իհարկե անհնար է։ Բայց պետք է ինչ-որ բաներ փոփոխել, բնականաբար կոմպրոմիսային լուծումը կլինի, օրինակ հնարավորություն բնականաբար կայուն մեծամասնության կարգավորումը հանելը։ Օրինակ կայուն մեծամասնություն, եթե մենք մնում ենք խորհրդարանական հանրապետության տրամաբանությամբ։ Դուք նաև այդ հարցում ունեք կոնսենսուս եւ դա դուրս է գալիս։ Բնականաբար պետքա դուրս գալ, որովհետեւ կայուն մեծամասնությունը ավելի է նեղացնում քաղաքական մրցակցության հնարավորությունը։ Օրինակ դա պետք է հանվի։ Կայուն մեծամասնությունը հանվեց, այդ դեպքում ինչ կարգավորումներ պետք է այդ դեպքում տեսեք, էլի հիմա խորհրդարանական հանրապետության պարագայում երկու ելք կա։ Եթե քաղաքական ուժերը ուրեմն
ընտրությունների արդյունքում մենք ստանում ենք այնպիսի իրավիճակ, երբ որ որևէ քաղաքական ուժ մեծամասնություն չի կազմում, այո, պետքա կոալիցիա կազմի, պետքա կոալիցիա կազմի եւ հարց է ծագում, եթե կոալիցիա չի կազմվում։ Երկրորդ փուլ պետք է գնա։ Այո, կամ անընդհատ ինչպես Գերմանիայում կամ Իսրայելում դինում են այն։ Հիմա տեսեք, երկու ելք կա։ Կամ պետքա մենք նախատեսենք կայուն մեծամասնության կարգավորում, որը կբերի իշխանության գերկենտրոնացման, ինչը վատ է, արդյունքում դա բերելու է տնտեսական այո, ինչպես հանրապետականի ժամանակ էր, մինչև հեղափոխությունը։ Կամ պետքա թողենք երկրորդ փուլ կամ փոքրամասնության կառավարում, որը էլի որոշակիորեն բերելու է նաև քաղաքական անհստակության եւ որը պատերազմող երկրի համար այդքան էլ լավ չէ։ Սա, այսինքն խորհրդարանական հանրապետության պարագայում ապահովել ա մի կողմից կառավարման կայունություն եւ բ հնարավորություն, որպեսզի չլինի իշխանության գերկենտրոնացում, գրեթե անհնար է։ Դրա համար հենց սա մյուս պատճառներից մեկն է, որ ինչի պատճառով ես կողմ եմ նախագահական հանրապետությանը, բայց նորից կրկնեմ, նախագահական հանրապետության հարցը, ընդհանրապես կառավարման ձևի որոշման հարցը, պետք է շատ լայն քննարկումներ առարկա լինի եւ դրան պետք է մասնակցեն տնտեսագետներ, հոգեբաններ, հասկացանք, շատ լավ։ Իսկ ձեր կարծիքով իշխանությունները ինչու չեն ցանկանում վերադառնալ։ Կարող ասեմ քննարկում կա այնտեղ։ Կա, տեսեք, մի հատ ողջամիտ կարծիք կա իրականում, որը ես մասամբ կիսում եմ, որ չի կարելի շատ արագ փոփոխել կառավարման ձևերը, երևի թե այդ նպատակով։ Դա հասկանալի է իմ համար, բայց ոչ այնքան ընդունելի։ Կարծիքներ կան, որ սա սահմանադրական փոփոխություններ չի, որ իրականացվում է, այլ նախկինի նման նոր սահմանադրություն է գրվում, հա, կա նման արմատական փոփոխություններ։ Դա իրականում դեռ չի որոշվել, անկեղծ ասեմ, հարց կա, բարձրացվել է իրականում, երկու մոտեցում կա, նոր սահմանադրություն գրել, որպեսզի լեգիտիմացնել ամբողջ նախկին գործընթացը կամ ուղղակի չծանրացնելու համար, եթե մենք մասնավոր կարգավորումներ ենք տալի, հարց է ծագում, եթե քիչ կարգավորում ենք տալիս, ինչու փոփոխել ամբողջ սահմանադրությունը։ Դա դեռ որոշված չէ, իմ կարծիքով նոր սահմանադրության ընդունումը կախված է մեծ փոփոխություններից։ Օրինակ 2015 թվականի սահմանադրությունը, երբ որ դու փոխում ես կառավարման ձևը, բավականին լուրջ փոփոխություններ է ստանում դատական համակարգի կառուցվածքի մեջ, դա ավելի շուտ պետք է գնար նոր սահմանադրության տրամաբանությամբ, բայց օրինակ գնաց սահմանադրական փոփոխությունների տրամաբանությամբ։ Եթե մենք գնում ենք Ֆրանսիայի օրինակով, օրինակ 4-րդ հանրապետությունից 5-րդ հանրապետության անցումը կատարվեց, երբ որ սահմանադրության մեջ փոփոխվեց եւ խորհրդարանական հանրապետությունից անցում կատարվեց կիսանախագահականի։ Պարոն Թավադյան, դատական համակարգի այդ փոփոխությունը կատարելով, մասնավորապես սահմանադրական դատարանը եւ գերագույն դատարանը միավորելով եւ չգիտեմ այնտեղ այլ ինչ ավելի անեղ փոփոխություններ են նախատեսվում, վերականգնվելու է դատական համակարգի նկատմամբ հանրային վստահությունը։ Ի վերջո դա պետք է լինի, չէ՞, նաեւ հիմքում։ Այո, համաձայն եմ, մեկ փոփոխությամբ հասնել դրան անհնար է, բայց այսպես ասեմ, որ մեր կողմից առաջարկվող մոդելը ավելի արագ եւ ավելի հեշտ եւ ավելի ճիշտ հնարավորություն է տալիս ստանալ այնպիսի դատական համակարգ, որը կլինի ավելի արդյունավետ եւ կբերի ժողովրդի վստահությանը, որովհետեւ հիմա դատական համակարգի հիմնական խնդրեմը, երկու խնդրեմ կա, այն է, որ վճիրները տարաբնույթ են, այսինքն մեկ կողմ մի դեպքում կիրառվում է մի դեպքում մի ձևով օրենքը եւ սա նաեւ մասամբ բխում է այդ սահմանադրության հակասություններից, որովհետեւ սահմանադրական դատանը մի ձև է կիրառում օրենքը, վճռաբեկ դատանը մի ձև։ Սա մասամբ է բխում եւ ավելի շատ բխում է երկրորդ խնդրեմը, այսինքն ասածից, որ գործերը քննվում են տասնյակ տարիներ, նո տասնյակ չէ, բայց առնվազն մի քանի տարիներ։ Եթե մենք կարողանանք կրճատենք այդ ժամկետը եւ մեր կարգավորումը նաեւ բերելու այդ ժամկետի խնայողության, դա նույնպես կբարձրացնի դատական համակարգի նկատմամբ վստահությունը, որովհետեւ կրկնեմ, այն դատական համակարգը որը մենք ունենք, ինքը շատ ծախսատար է աշխատում։ Այսինքն, եթե մենք հնարավորություն ունենք X դրամով ստանալ Y արդյունքը, մենք 2X դրամով ենք ստանում այդ Y արդյունքը։ Դուք փաստաբանական գործունեությամբ զբաղվում եք։ Ձեր շատ ավելի լավ։ Դուք դատական համակարգին ու այդ թվում առանձին դատավորներին կամ միգուցե շատ դատավորներին ճանաչում եք անձամբ կամ ձեր փորձով։ Այն կարծիքը, որ ինչ որ առումով նաև քաղաքական է, դատավորները ավելի շատ կրում են նախկին իշխանությունների ազատությունը, դուք ինչպես եք վերաբերում, կիսում եք այդ կարծիքը։ Քաղաքական գնահատական է։ Ամեն դեպքում մարդիկ չպետք է համակարգը կառուցել
անձանց համար։ Անկախ համակարգից եւ անկախ համակարգից եք ասում։ Անկախ նոր ես ունեմ շատ լավ ծանոթ, ես ասեմ, որ որևէ բարեկան ազգական դատական համակարգում չունեմ, ունեմ մասնագիտական ծանոթություններ, ես ունեմ մասնագիտական ծանոթություններով ինձ հայտնի դատավորներ, որոնք հրաշալի դատավորներ են։ Եվ գիտեմ դատավորներ, որոնք օր առաջ պետք է դատական համակարգում չլինեն եւ դա ընդհանրապես կախված չէ իրենց քաղաքական մասնագիտական գնահատական եք տալիս։ Ես ուզում եմ հասկանալ, որովհետեւ շատ են կարծիքները, որ նախկին իշխանությունների ազդեցությունն են կրում, քանի որ երբեք անկախ որոշումներ չեն կատարել, կամ միգուցե մեծամասամբ, հատկապես քաղաքական հնչեղություն ունեցող կամ տնտեսական հնչեղություն ունեցող վճիռների դեպքում, գործերի դեպքում։ Դատական համակարգում կոռուպցիան բարձր մակարդակի եղել է։ Հարցը կոռուպցիայի մասին չի, հարցը քաղաքական ազդեցություն, որը նաև կոռուպցիայի դրսի չի եղել։ Կոռուպցիայի դրսևորումներից մեկը մենք չունենք լավ դատական համակարգ, ես կրկնեմ։ Չնայած ունենք լավ անձինք, ովքեր դատավորներ են, այն համակարգը, որը մենք ունենք, եւ դուք ասում եք քաղաքական ազդեցության մասին, եթե մենք չունենք դատավոր, ով որ ստանում է ցածր աշխատավարձ, չունի սոցիալական երաշխիքներ, չունի հնարավորություն կիրառելու սահմանադրությունը, միշտ կան ինչ-որ էլիտար դատավորներ, ինքը հոգեբանական տեսանկյունից, ֆինանսական տեսանկյունից ինքը անկախ չի լինելու։ Դրա համար մեր առաջարկող մոդելը մասամբ այդ հարցը լուծում է, որովհետև աշխատավարձի բարձրացման հարցը աշխատավարձի բարձրացման հարցը գիտեք ինչով է լուծում, չնայած ես միշտ խուսափում եմ այդ հարցին անդրադառնալ, որովհետև ինչպես նշեցիք, արդարադատությունը չպետք է էժան լինի, բայց եթե մենք ունենք այնպիսի համակարգ, որը լրացուցիչ ծախսատար է, օրինակ նույն ԲԴԽ-ն, օրինակ տարեկան 1.5 միլիարդ դրամ է ստանում, վճռաբեկ սահմանադրական դատարանից չեմ սխալվում 800 կամ 900 միլիոն դրամ է ստանում տարեկան, մոտ 2 միլիարդ 2.5 միլիոն դրամ է գալիս, այսինքն եթե մենք տեսնում ենք, որ այդ գործառույթները, որը իրականացվում են այս երկու մարմինները, կարելի է իրականացնել ավելի քիչ գումարով, մարդկային ռեսուրսերի ավելի քիչ ծախսմամբ եւ ավելի քիչ ծախսատար ժամանակի առումով, ինչու մենք դա չենք անում, եթե արդյունավետությունը ոչ թե տուժում է, այլ ավելանում է։ Դուք կողմնակից եք, որ ԲԴԽ-ն լուծարվի, վերացվի։ Ես կողմնակից չեմ, որ որևէ մարմնին լուծարվի առանց պատշաճ հիմնավորման, այդ հարցին մենք չենք անդրադարձել, բայց այո, ասացի, որ ԲԴԽ-ի գործունեությունը բավականին թույլ է։ Սահմանադրական փոփոխություններով լուծվող հարցը ԲԴԽ-ի հարցը։ Այո, որտեղ դա սահմանադրական կարգով։ Այդ հարցը քննվելու է այս հանձնաժողովում։ Ոչ թե լուծարման հարցը, գոյության իրավունքի հարցը։ Ոչ թե գոյության իրավունքի հարցը, այլ արդյունավետության հարցը, ասենք, եւ արդյունավետության հարցի ներքո պետք է քննարկվի դրա, եթե գտնենք, որ պետք է պահպանել, ինչպես անել, որ դրա արդյունավետությունը բարձրանա, ցանկացած հարց ազատ քննարկվել։ Որքանն է այն նվազագույն աշխատավարձը, որ դատավորը չի գայթակղվի որևէ կոռուպցիոն առաջարկներով։ Եթե չեմ սխալվում, Անգլիայի Հակոբ առաջին թագավորներ հարց հաշվարկել էր, թե ինչքան են դատավորները միջին կաշառք ստանում ամսական, կաշառքից ինչքան է իրենց եկամուտը, սահմանել էր այդքան աշխատավարձ եւ դրանից հետո շատ խիստ պատասխանատվություններ նախատեսային դատավորի համար, որ փող կվերցնի։ Եվ որքան է։ Մեթոդոլոգիան դա պետք է լինի, սա իհարկե կատակի տեսքով, բայց ես կարծում եմ, որ դատավորը պետք է առնվազն ստանա լավ փաստաբանից ոչ ցածր գումար, իսկ լավ փաստաբանը ստանում է միլիոն դրամից ավել Հայաստանի Հանրապետությունից։ Յուրաքանչյուր ամիս։ Գիտեք, ես ունեցել եմ իրավապաշտպան իրավական ոլորտին լավ ծանոթ հյուր, որը ասում է, որ ձեր աշխատավարձը այդ համակարգին դատավորներին բոլորովին չի գայթակղի, չի կարող այնքան բարձր լինել, որ գայթակղի, որովհետև նրանք իրանց կոռուպցիոն գործարքներով այնքան գումար են աշխատում, որ իրանց ջոխությունը ապահովել պետությունը այս պահին չի կարող։ Եվ պետք է նրանց բոլորին դուրս հանել, բերել նոր մասնակիցների։ Ինչը պետք անել։ Արդյոք իսկապես պետք է նրանց բոլորին հանել եւ բոլորովին երիտասարդ նոր լավ իրավաբաններ։ Բոլորին հանել պետք չի, որովհետեւ եթե համակարգը նույնն է մնում, մարդը միշտ փոխվելու է, էլի են։ Փոխվի մարդը, կոռուպցիայի սովոր, կաշառք վերցնելուն սովոր եւ այդ դրա բոլոր բարիքների ճաշակած մարդը կփոխվի։ Վաղը պարբերաբար մարդիկ կլինեն, ովքեր փող կառաջարկեն, մի օր էլ իր երեխան կհիվանդանա եւ ամենաբարի մարդը ստիպված գումար կվերցնի։ Ինչ եք ասում, հիմա այդտեղ արդեն բարոյական ընտրություն կլինի երեխայի առողջության եւ գործը կաշառքով լուծելու մեջ եւ ով կմեղադրի դատավորին, որ ինքը մեկ անգամ բացառություն արեց, դրանից հետո բացառությունները դառնում են կանոն։ Իսկ ինչպես պետք է մաքրել, զթել, ի վերջո վետինգի ընդհարկել դատական համակարգը։ Վետինգ, բարձր աշխատավարձ եւ
խիստ վերահսկողություն կոռուպցիոն դրսևորումների նկատմամբ։ Շատ պարզ մոդել է։ Եթե դու բարձր աշխատավարձ ունես դատավորների համար, դատական գործը գայթակղիչ չի լինելու։ Այսինքն ի սկզբանե լավ մասնագետը չի գնալու դատարան։ Ես դատավոր եմ, քննում եմ 25, 30, 40, 100 միլիոն դրամի արժեցող որևէ գործակ, որտեղ վիճարկում եմ մոտավորապես այդքան գումար, եւ ինձ առաջարկում են 5 միլիոն դրամ, ես ստանում եմ կամ 10 միլիոն դրամ, ես ստանում եմ 700 դրամ աշխատավարձ։ 800,000 Դատավորները այդքան չեն ստանում հիմա, եթե չեմ սխալվում, առաջին այցային դատարանները ստանում են 450 կամ 500,000 դրամ աշխատավարձ, դա բարձրանալու է, եթե վերահսկողություն չլինի, ով կմեղադրի այդ դատավորին։ Տեսեք, այստեղ հույսը չպետք է թողել անձի բարոյական կերպարի վրա, հենց դա է համակարգը։ Եթե մենք թողում ենք հույսը անձի բարոյական կերպարի վրա, ինչ որ մեկը մի օր սայթաքելու է եւ այդ օրինակին բոլորը հետևելու են։ Վեթինգ անհրաժեշտ է մեր դատական համակարգին։ Նիկոլ Փաշինյանն արեց, հայտարարեց 1.5 տարի առաջ մոտավորապես, 1 տարի 4 ամիս առաջ, բայց այդպես էլ չիրականացվեց։ Ինչու ձեր կարծիքով անհրաժեշտ է։ Ես չգիտեմ վեթինգ ասելով, դա էլի բավականին լայն հասկացություն է, որի տակ տարբեր մարդիկ տարբեր բաներ են հասկանում։ Հիմա նույն դատական օրենսգրքով, որ ստեղծվել են հանձնաժողովներ, եթե չեմ սխալվում, իշխանությունը դա մեկնաբանում է որպես այդ վեթինգի փորձերից մեկը։ Մեր մոտ կար համակարգ, որը լավ չէր աշխատում, եթե քո համակարգը ծանրաքարշ է, ինչքան շատ կետեր կան, որտեղ կարող է լինել օրենքի խախտում, այնքան ավելի շատ է կոռուպցիոն երևույթների հնարավորությունը, որտեղ ինչն է կոռուպցիան։ Կոռուպցիան դա սոցիալական խնդիրների լուծման եղանակներից մեկն է։ Եթե դու պետք է եւ դրա մյուս հակադրությունը դա նորմալ իրավական ձևով լուծելն է։ Հիմա անձը օրինակ ցանկանում է շին թույլտվություն, կարգերը լավը չեն։ Եթե կարգերը լավը չեն, ինքը ստիպված փող պետք է տա։ Եթե քո դատական համակարգը այնքան ծանրաքարշ է, որ դու ստիպված պետք է 10 տարի սպասես, որպեսզի քո հարցը լուծվի, իսկ հասարակության սոցիալական պահանջմունքը այն է, որ այդ հարցը պետք է լուծվի 2 տարում առնվազն ամենաշատը, միշտ կլինի կոռուպցիա, որովհետև հասարակությունը, այսինքն իրավական կարգավորումը adekvat չի համապատասխանում հասարակական պահանջին։ Եթե համապատասխանի հասարակական պահանջին, բնականաբար կոռուպցիա չի լինի։ Եթե ես որովհետև դատարանը կվերցնի գումար, եթե լինի գումար տվող։ Հիմա այդ գումար տվողը միշտ կլինի, եթե իրավական կարգավորումը adekvat չի սոցիալական իրավիճակին։ Դատական Սահմանադրական դատարան եւ Գերագույն դատարան միավորելով դժվար թե այդ հարցը լուծվի։ Կլուծվի մասամբ, բնականաբար, եւ կրկնեմ, որ դա ավելի լայն հնարավորություն կտա այդ հարցը լուծելու, որովհետեւ նորից մենք սա վեթինգ իրականացնելու, կոպիտ ասած, հա, վեթինգ իրականացնելու գործիքներից մեկն է կամ մասամբ դա այդ հարցը կլուծի։ Վեթինգ, քանի որ այդ հարցը ես չգիտեմ ինչի նկատի ունեք վեթինգի տակ, այո, դա նաեւ լուծելու է կոռուպցիոն հարցեր, որովհետեւ եթե դու ունենում ես ավելի կարճ դատական ընթացակարգ, ավելի հստակ կարգավորումներ, ներքին հակասություններ չկան քո դատական համակարգում, որի արդյունքում օրենքի կիրառությունը ավելի միատեսակ է դառնում, մարդու իրավունքների պաշտպանությունը ավելի կանխատեսելի եւ վստահելի, բնականաբար կոռուպցիոն ռիսկերը նվազելու են։ Շնորհակալություն, պարոն Թավադյան։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ Արսեն Թավադյանի հետ։